Աջակցություն խոշորացված համայնքին 3 միավոր տեխնիկա ամենամիջազգային զարգացման ծրագրով տրվեց Թումանյան խոշորացված համայնքին։ Մեկական կամազ մագնիշի բեռնատար ու աղպատար ավտոմեքենա եւ անգլիական արտադրության 1 բազմաֆունկցիոնալ տրակտոր տեխնիկային տեղում ծանոթանում է մարզի ղեկավարը։ Սա մատորը ուրիշ է, ինքը շատ հզոր է, հզոր։ Անցած տարի մենք շատ խոսեցինք խոշորացման ծրագրերի մասին և հստակ գիտակցում էինք, որ խոշորացման առաջի փուլում հայտնված բոլոր համայնքները աջակցություն են ստանալու և այս հենց դա վառ ապացույցն է, այս 3 տեխնիկան, բայց իհարկե սրանով մենք չենք սահմանափակվում, դեռ Թումանյան խոշորացված համայնքը կստանա եւս 2 միկրոավտոբուս երեխաներին տեղափոխելու համար։ Թումանյան համայնքը խոշորացված համայնքը դեռ մի քանի կարևոր ծրագրեր կան, որ պետք է մասնակցի եւ այդ մասնակցությունը չահի, խոսքս վերաբերում է հատկապես աղբանության հետ կապված հարցերը, որովհետեւ աղբանության մեքենան մեր հետևին կանգնած է եւ աղբարկղները դեռ չկան։ Շատ շուտով կլինի նաեւ աղբարկղները եւ համայնքները կունենան իրենց աղբարկղները եւ նորմալ աղբանություն կարվի։ Ծրագրի ընդհանուր արժեքը 171 միլիոն դրամ է, համայնքը ներդրել է ընդամենը 4 միլիոն դրամ։ Թումանյան համայնքի ղեկավար Լևոն Զավարյանի խոսքով մեծ աջակցություն է իրենց համար ինչպես Թումանյան քաղաքում, այնպես էլ համայնքի կազմում գտնվող գյուղերի ներհամայնքային եւ միջհամայնքային ճանապարհների բարեկարգման, աղբահանության կազմակերպման, ջրագծերի եւ այլնի կառուցման գործում։ Ահա որ ճանապարհներ ունենք։ Առաջի հերթին մենք այս տեխնիկան բերել ենք, որ այդ ճանապարհները վերանորոգենք։ Գյուղամիջյան ճանապարհները, միջհամայնքային ճանապարհները, հիմնականում դրա համար է, բայց բացի այդ էս տրակտորը մնոգո ֆունկցիոնալնի տրակտորա, որ այսօր Քարինջում ջրագծի խնդիր ունենք, որ պետքա փորվի, մենք ոչ մի բան չունենք միջև այսօր։ Սա լուրջ օգնություն է, որը որ կապահովի թե այդ մեր շինարական աշխատանքներին, թե այդ ռեգիոնը ընդհանուր մաքրելու համար, օրինակ էս աղբատար մեքենան այդ մոտկորի տարածաշրջանը ոչ մի անգամ աղբ չի հավաքվի, ոչ մի անգամ, ու հիմա մենք աղբարկղները պատվիրել ենք, շատ շուտով կստանանք, այդ տարածքը մաքրել է պետք, այդ տարածքը զարգացնել է պետք, այդ տարածքը վերջ-վերջո շատ գեղեցիկ, շատ էկոլոգիապես մաքուր տարածք ու այդ աշչանի մուսխը թափած զարգացնենք, հետագայում տուրիզմի զարգացման համար, էկոտուրիզմի զարգացման համար, հնարավոր է, մեզ համար լուրջ օգնություն է։ Մենք այս քայլով համայնքի խոշորացնելուց հետո պետք է ամեն ինչ անենք, որ այդ մատուցվող ծառայությունների որակը եւ մակարդակը բարձրանա։ Ես վստահ եմ ու համոզված, որ այս տեխնիկան կծառայի համայնքի բնակիչների կարիքների համար եւ ամեն տարի, երբ որ մենք խնդիր ենք ունենում մոտկորի ճանապարհների մասով, հատկապես ձմռանը, ես համոզված եմ, որ այս տարվանից սկսած մենք երբեք նմանատիպ խնդիրներ չենք ունենա։ Մարզպետ Նալբանդյանը նշում է, որ խոշորացված համայնքին տարաբնույթ աջակցությունները շարունակական բնույթ են կրելու։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Թումանյան։